Նախկին իշխանության որոշ ներկայացուցիչներ հերթական նյարդային ջղաձգումների մեջ են։ Տեսնելով ժողովրդի ու իր օրինական իշխանությունների միաբանությունը, փոխադարձ հոգատարությունը, համերաշխությունը կորոնավիրուսային համավարակի դեմ պայքարում, մարդկանց լայն զանգվածների ըմբռնումը, հայտարարված արտակարգ դրության անգամ իրավունքների սահմանափակման առումով, հասարակության ինքնակազմակերպումը, զինվորագրումը որպես կամավոր անապահովներին օգնություն ցուցաբերելու գործում, Ստյոպա Սաֆարյանն իր Facebook-յան էջում գրում է։ Ու հիմա երկու նոր նարատիվ են դրել շրջանառության մեջ։ Նոր իշխանությունն էլ է արտակարգ դրություն հայտարարել, ինչպես մենք 2008 թվականին սահմանափակելով իրավունքներ։ Երկրորդ, օտար երկրներն ավելի շատ բան են անում իրենց քաղաքացիների համար, ներում են հարկերը, տուրքերը, վճարում կոմունալ փոխհատուցում վնասները։ Ու այստեղ է, որ պետք է ասեմ, չհարգելիներ, 2008 թվականի մարտի 1-ին արտակարգ դրություն է հայտարարվել օրինականացնելու այդ օրը մինչև դա կատարված սպանությունները, ճնշելու ժողովրդի արդարընտրությունների պահանջը, լրացնելու սպանությունների ու մարդու իրավունքների զանգվածային խախտումների մասին գրող լրատվամիջոցներին, օրինականացնելու իշխանության ու պետության բռնազավթումը ժողովրդից, իսկ այժմյան արտակարգ դրությունը հայտարարվել է ժողովրդին պաշտպանելու, հանրային առողջությունն ապահովելու նպատակով, անգամ պետք է արձանագրել ժողովրդի պահանջով ու նրա ճնշման տակ։ Այնպես որ երկու արտակարգ դրությունների հայտարարման դրդապատճառները, նպատակները և հետևանքները տրամագծորեն տարբեր են, և երազում էլ չեք կարող դրանց նույն հարթության վրա համադրել, եթե անգամ բարետատան կողմից մանր-մունր վրիպումներ լինեն, դրանց նպատակն ամենևին այն չէ, ինչ դուք հետապնդել եք 2008 թվականին։ Երկրորդ, խոսելով այլ երկրների կողմից սեփական քաղաքացիների տնտեսվարողների նկատմամբ կատարվող աջակցության քայլերից, նախկինները առնվազն պետք է բարոյականություն ունենան նախիշելու, թե ինչ ահռելի պարտքերի տակ գտնվող պետություն են թողել մեզ, բոլոր ռազմավարական ակտիվների, կոմունալ ծառայություններից մինչև ռազմատնտեսական ոլորտ, օտարներին հանձնված, երբ արդեն նրանք պետք է որոշեն վարձերը պահանջել, թե ոչ, ինչ ավիրված ու կազմակերպված պետական ինստիտուտներ են թողել, որոնց միայն ֆասադն ու ցուցափեղ կկա, իսկ դրանց բովանդակությունը լացելու է, ապա հիշեն ու հիշեցնեն մեզ, թե նախկինում քանի անգամ են փոխհատուցել սեփական քաղաքացիներին, երբ տարբեր տարիների տարբեր մարզերում երաշտ բնական աղետներ են եղել, երբ 2008-ին ֆինանսատնտեսական ճգնաժամ էր, երբ արժույթի շուկայում մանիպուլյացիաներով դրամ դոլար խաղերով կողոպտում էին սեփական ժողովրդին, տնտեսվարողներին, երբ պետական մակարդակով ռեկետ էին անում ու փայ մտնում բիզնեսներում, այնպես որ չհարգելիներ, լռեք ու խորն ինքնամեկուսացեք, բոլորս ամեն ինչի մասին գիտենք։